Dari luxemasum tes mercenia esens tarmatatio mazerov vore şoki het çeseluzum irank sens aragi meç çoranan kami vor inç kanmış çoranan inç kan tarmu hoves kezgum mer mot aravotvam Tas ulemen arabot merak kınatılın yalnız gortzerov narekız kınatam adektız dertler yesel bahı patsı çıtığı vasi amenaharmar bahna mihat ինձանով զբաղվելու մասերս լվացիմ, հետո հոնքերի շտկում արեցի, որ պահանջվում էր, ու հիմա էլ ամեն դեպքում գիտեք ինչն եմ, ուզում փորձեմ իմ շրտներկների միջից, ուզում եմ այս ափորձեմ, որովհետև չգիտեմ ինչի ինձ սա մի քիչ չափից շատ դուր եկավ, ընդհանուր գիտեք, ուրեմն դիմահարդարման պարագաներից շատը սիրում եմ, արդեն ասել եմ, թարթճաներ, քամար առաջինը, մատիտ, շորտներ, կվերջը, կամաց կամաց սկսում եմ ամեն ինչն էլ սիրելը, բայց համար առաջինը իմ համար թարթիչա ներկնը շորտներկն է, հետո ես դեն չատ դիմահարդարում չեմ էլ սիրում, չեմ էլ անում, ընդհանուր երեխեք ջան, որպես շորտներկ ինձ մոտ ունեմ, Այս հինգը, սա դուրս եկավ, ինգ այդուրն էլ եկավ, մա ռիվ գոշից ենք սա առել, սա այս ամենա վերջի մարա, մագնիտ կոսմետիկից, սա չեմ հիշում, երևի թե էլ ռիվ գոշից էր, ու սրանք էլ են ռիվ գոշից, չէ, սա ռիվ գոշիտ չէր, սա չեմ հիշի, որ տարից էր, ամեն դեպքում, չգիտեմ, թե ինչի, ինձ շատ դուր եկավ ես մատիտը, բայց ուզում եմ սրա ուրիշ երանգը փորձեմ, որ ինքը վարդագույնի մեջ լինի, ինձ թվում է այդ երանգն է լավ շատ շատ սիրում լինելու, այ որ ստացվի դուրս գանք, պարտադիր նայելու եմ ու պարտադիր, եթե տեստր ունենա, կարելի է փորձել ու հասկանալ, վերցնենք, թե ոչ, քանի որ վարդագունոտ երանգներն էլ է, իմ դեմքի հետ շատ-շատ սազում, երեխեք ջան, հիմա դեմքի մաքրում չեմ անում, որովհետև նոր եմ արել, ամեն օր էլ իմաստը չկա, եթե անկեղծ, իսկ ես սիրում եմ անկեղծությունը, ամանավանդ լողանալուց հետո չենք լողանում այս սրա մասին, որ ինձ շատ շատ ատուր եկել, ինքը շատ էժան էր ու լավ էլ հարմար էր, ամենահետաքրքիրն է դեր, որ իրոք լավն էր, այնքան փափուկ ու այնքան դուրեկ անա իմ համար, հոտը բա ինչքան լավն է.
ես ամենալավնամ խեղճանն այմ եմ մազերիս, ու հասկացա, որ իրոք այս հատվածես ընդհանրապես չներկվեց, նենց պահիտակ թե թևակի գունավորվեց, ու ինգամ էդ կան շատ իրել ներկեց ու ներկեց, լավ ես հատվածը ներկի մեջ չաղախեց, բայց թե ամեն ներկը չի, որի իմ մազերը վերցնում է պաստորեն։ Հիմա յատ հայելի բերեմ, սոները սել բերեմ, սաներ գիտեք չէ, սենց խոշորատամներով նեմ օգտագործում, տենց եմ սիրում, ու հետո չգիտեմ իշտաթե չէ, ես շարժվում եմ են հիմունքներով, որ լողանալու ընթացքում, մաս լվանալու ընթացքում, ու լվանալուց հետո սենց մազերը, եթե սանրես էլ, այսենց խոշոր ատամներով սանրս օգտագործել եմ, նախնդրում, որ սենց մազերը թինքից չպոգի էլ, չիշտա են միս սանրներից էլ ունեմ, բայց հիմնականս այմ նախնդրում, ու շատ զգուր, ու շատ վերջսենց թեթև, իրանց սիրոն հավեսով սանրելու ենք, բայց մինչև սանրելը, նախ սանրելու եմ, կամ բալկոնում, կամ բաղնիքըմ, որովհետև սենյակը ճիշտ չեմ համարում, դրա համար գործողությունս կիսաթողեցիմ, հիմա ամեն դեպքում ես շրտներկը են օրը իրիկում էր, հավեսարինք, ինգամ իրանը փորձեց, ես էլ իմամ, պիտյովը չկա գնալուց, ու սկացի, որ իրակառուցվածքը մի քիչ ոնց որ թե տարբերվողը, խտությունով ինքը տարբերվեց իմ աչքին, ուզում եմ հասկանամ, ճիշտ հասկացա, թե ոչ, ճիշտ էլ հասկացել եմ, իրա ստրուկտուրան ոնց որդ է մի քիչ տարբերվողամ, իսկ այ էլ մյուսը մի անգամից խելջան, ոնց որդ է կամ շոքը շատ էր, կամ էլ թույլ էր, ու մի անգամից կեզ թվում աթե կսած ոչ մի բան չկա, ամեն ինչը թափվեց, այս արդեն ուրիշ բան, ուրեմն առավոտ, որ արթնանում եմ, բնականաբար առաջին է ինչ եմ անում, ջուր եմ խմում, վերջիվ արդեն հարմարվել եմ ստեղի ջրերին, որ ասմա ճարս ինչ, ուրիշ ճար չունեմ, ուրիշ տարբերակ չունեմ, ուզում ես ուզի, չես ուզում ուզի, էտա են ասում, իսկականից դա իմ մտարա, հետ չեմ, հարմարվել եմ,
O araçını var lanım. Çürüm bunu. Etonet. Miat açık takovna hemen O Հասկանում ինչ պետք է անեմ։ Նա այսօր մերոնք որ գնացին գործի։ Այսօր ինքան մի քիչ ուշ է գնացել, ինչը նշանակում է որ ուշել գալու է։ Դա արդեն լավ չի։ Ախպորս հետ խոսում ենք։ Ասի կարանք գնանք գետ, եթե եղանակամի։ Ուշնայեմ, ասում եմ, դուք չհոգնեցիք էդ քետից։ Ասում եմ, պատկերացրու, որ ամեն օր Չեն գնացել գետը։ կգնանք ծով ուտում։ Չես ուզում գնալ։ Ուզում Ուզում ես, եմ։ չէ՞։ Ամրավելի։ Իմ Մամա կողքից խնդրում է, հետո ես մի քիչ փող կաշխատեմ, նայեք ես համար էլի կառնեմ։ Նա պաստա։ Ստեղ կողքից պարոնը մի անգամ ինձ զարթնեց գետի անունը լսելով։ Դավիթն ասում է, չհոգնեցիք դուք գետ գետից։ Ասում եմ, չէ, եթե ամեն օր էլ տանես, ամեն օր էլ կգնանք, որովհետև մանավանդ տալեք, շատ պետք է։ Ինչի՞ չէ նաև ինձ, ճիշտ է, տուժողը մի քիչ ես եմ, բայց ամեն դեպքում ջուրա, լավա, ման, լավազան, ինչը ոտքերի համար շատ առողջարար է, հնարավորինս բոբիկ քայլում եմ, էդ էլ տարիք չի հարցնում, չէ, մեծ լինես, փոքր լինես, առողջություն է երեխեք ջան, առողջ ապրելակերպա իբր թե, իբր թե չի, հենց տենց էլ կա, ուղղակի ով հետև հիմա ով չէ, դրա համար գնալ եք, ով հետև հիմա ով էլ չէ, մեր մոտ ուղղակի պայմաններ չկան, մեր տան մոտ թենց չկա, գիտեք, մեզ մոտինը վրաստան կոբուլեցինա, են էլ կամ ստացվում է, որ գնում ես, կամ չի ստացվում, մեկ էլ որ Երևան ենք գնում, արդեն գիտեք, որ ընդեղ վճարովի, ինչ արիր, ինչ արիր, արդեն գիտեք, որ վճարովի հիմունքներով Ալեքսից լողի եմ տանում, այդ երեխեք ջան, հիմա մի տեսակ գիտեք չէ նեղվում եմ, որ ես տանը մենակ եմ մնում, որ պահիտակ ես թվում ա, թե այն ելանելի վիճակում ես, որ չես իմանում ինչ անել, այն մեկ-մեկ էտ զգացողություն եմ ունենում, դրանից նեղվում, բայց թե էտա, ընդեղ նա պաստակի կռիվով գնամ, Ալեքսը մի հատ նա պաստակա տեսել, հավանել, վրջը, սա ինձ խառխոսակցությունների մեջ ենք, հիմա ինձ թվումա ձերքերս արդեն վերջ, 10 րոպե ավել տևեց, գրեմ իրագործողությունը հաստատ սրեց, հիմա երեխեք ջան, գնանք սուրճ խմելու։ Գնանք սուրճ եփենք, սուրճ խմենք։ Ու տեսնենք ինչ կա չկա։ Երեխեք ջան, Nare kızsın sen. Mam. İnce sızım. Ravot mi ben?
Mam, right, da yüzüm benim nerede asma çıkardı. Çıkardı, dedin atı. Kalınca var, zero var. Ha, hafif can, gidem. Gnatı. Baş şesle sütü. Hetto. Gnatı. Ahım, ede kek can. Efendim, spanlar. Հիմա ինչ անենք, մի հատ սրճենք, ես ենք անշոքը, որ չեմ էլ ուզում սկի, կողոնոց մտնեմ, այդ անշատ շոքը, ալախեք, ես հնադար իմ սուրսից ունեմ, Ուզում եմ սուրճից խմեմ, իրանք ընդեղ ուրիշ սուրճ են խմում, բացը ես դա չունեցի։ Հիմա հավաքվեք, մի հատ սրճենք, ամեկը սպաղվենք մեր գործերով, ոնց են ասում։ Գիտեմ իմ հետ սրճողները շատ եք, հաճելի է, շնորհակալ եմ, այնպես որ ես դրեցի իմ սուրճը, դուք դրեք ձերը, այդ հետ անշուկ աստեղ ուզում եմ տղան փախնեմ, այդ կանշուկ, տեսնենք ստացվելու ա, ես որ կետ գնանք, սնեին արեպիս հարցնեմ, բայց եսա առաջ գնանք կհարցնեմ, անհամբեր սպասում եմ սրճին, հետև առավոտ առան սրճը չի էլ ստացվում։ Այդ կանդան հեղեք ալեկսը նենց հավեսով սագարը անդուներ, նենց սիրուն ձևով ինքը, սենց այդ արևի շողերը կլանելա իր ամաշկը, նենց հավեսով իր անսազ, մա չգիտեմ տեսախըցիկը ոնց ավիկսում ձեր աչկի համար, բայց այն որ դավիտն էլ ասմ եմ նա եմ ես ոնցա ինքը ընդունել արևը, ասմ եմ տենում ես ոնցա զագար ընդունել, մեր բարբարով ասեմ, հա, ասմ հա ես էլ եմ հերեք նկատել, որ տենցա շատ սազիմ է, ալեկսիս, կնամ ես սենյակ, ստեղից պախնել ապետ կերեղ են չան։ Նարեք ես որ գետնենք գնալու։ Հա։ Նարեք ես են գնա։ Մամա։ Հա ճան։ Մամ ճան։ Սորջը խմեցի՞ր։ Չէ, դուրուպագի հետո կկաս, հաճան։ Մամ, որ նկար վաղ նկարս մի անդ շարիտ կատացնե, շարի ուտեմ։ Հա։ Հելեխեք ճան։
Ուզում եմ մի քիչ Ալեքսի մասին խոսանք։ Ուզում եմ մի քիչ Ալեքսի բնավորության մասին խոսանք։ Ուրեմն, ի սկզբանե, երբ ունեցել եմ էջ, տարբեր քննադատություններ եմ ստացել Ալեքսիս մասին, եւ լավ իմաստով, եւ վատ իմաստով, բայց մի ուրիշ հետաքրքիր քննադատությունների շարան էլ ստացա, երբ որ եկանք ստեղ Ռուսաստան, ու մինչև քննադատություններին անցնելը երեխեք, ես նախորդ ասեմ, իհարկե հասկացողը հասկանում է, ուղղակի փորձեմ մի քիչ այնպես ասեմ, տատս կասել, որ ոչ ձվածեղը վարվի, ոչ էլ թավեն, դե դա փոխաբերական իմաստով արդեն փորձենք հասկանալ։ Ես ինքս սիրում եմ կարգ ու կանոնը, ես ինձ դուր է գալիս շատ, որ երեխեն լինի դաստիարակված, երեխեն մի խոսքից քեզ հասկանամ, եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց երբ որ դու անցնում ես մի քիչ շատ բարդ ճանապարհ, երբ որ դու քո ճանապարհը ասես խորթուբորդ դառնում ոչ թե ուղիղ, շատ բաների վրա փորձում ես աչք փակես, այնքան մինչև քո երեխեն գա հասնի մի այն տարիք, որ հենց այդ տարիքից էլ սկսես չի կարելին ասես, ասում ես լավ է ուր, ախ եկեղեցու զանգերնա, ասում ես լավ է ուր, քան երբեք, ու չի կարելին էի սահմանը, ես Ալեքսի մոտ դնում եմ, կարելի ասած այս ընթացքում մի տարի ավել ու կլնի, ու ստացվում է շատ դժվար, ճիշտ է, միգուցե շատ շատ գրագետ մարդիկ ասեն, արդեն ուշա, արդեն էսա, արդեն էնա, բայց հավատացեք, ամեն ծնող ինքը գիտի իր երեխու սահմանը, երբեք ոչ մի անգամ ուշ չի լինում, ես սկի էս տարիքում էլ, եթե գիտակցում եմ, որ ես ինչ բան սխալեմ, սուսպուս փորձում եմ ինձ ուղեմ, եթե զգում եմ ես ինչ բանում, կարող ես հենց անեի ավելի ճիշտ դներ, հաջորդ անգամը տենց եմ անում, դեռ ուր մնաց, որ 10 տարեկան երեխու համար ուշ լինի, հետո բոլորս գիտենք, որ մամայիս սերը Ալեքսի հանդեպ անսահմանաչափ չկա, սահման չկա, այ երեք ինգայի հետ էլ ենք խոսում, ինգային Ալեքսը սպան ասավ, ես ասում եմ չի կարելի, նաև Ալեքսս էլ ասում է, ես ակզանգեմ Թամար տատիս, ակել ինգան ասում է, Թամար տատը, Թամար տատն էլ քեզ կասի չի կարելի, Ալեքսն էլ, չէ, իմ տատը ինձ ամեն ինչ էլ թողում է, ու իրոք Ալեքսը մամայիս կյանքում եզակի մարդն է, որ ինչ էլ անի մամաս չի խոսում, որովհետև դրա տակ գալի քլիկը բաներ, ու հումի ինչ եկել ենք ստեղ Ռուսաստան, մաման շատ էր խառնվել, որովհետև ասում էր տանելու եք երեխուս նեղը, կես անեք, են անեք, վերջը տատը թոր, ոնց գտնի հարաբերությունը, ու առանց իրար, տատը ոնց կմտածի թողան մասին, իհարկե խոսքս լավ տատիկների մասին է, թող ինձ ներեն բոլոր տատիկները, բայց թե կան էլի կյանքում ամեն ինչ էլ կա, բայց թե ես իրավունք չունեմ քննադատելու, աստված ասում է մի դատիր, որ չդատվես, սկզբից դե ամուսնուս մոտ ենք, ամուսինս էլ չի սիրում երես առած ավելորդ քայլեր, ստեղ էլ եկանք այս խանութից այն խանութ, մեր Կալուգայի գյուղում տեսակ կյանք ուրիշ ձևի էր, ամուսինը տարավ քաղաքներ, ընդեղ ստեղի նման քաղաք չէր, եթե ես խափեմ ասեմ, շատ ճոխեր, շատ սենցեր, շատ նենցեր, չէ երեխեք ջան, նախ ինձ քաղաքի ճոխությունը չէր հետաքրքիր, ինձ իմ ընտանեկան մթնոլորտներ հետաքրքիր, այն էլ ափսոս, որ պլանները վապշել ռիվ փոխվեցին ուրիշ ձևի, ու որ մենք մնացինք իրար հետ համարյա թե 20 օր,
ամիս ամիս ու կես էինք մնալու վերջում, այդ էլ իրա պատճառն ուներ, ուղղակի ամեն ինչի որ կարում ես սենց բարձրաձայն ես։ Այնտեղ Ալեքսին փորձեցինք այդ չի կարելի հիմքը դնենք ու ստացվեց փառք Աստծո, առանց ավելորդ գոռալու, առանց ավելորդ ճվալու։ Այդ էլ մեկ իրա պապան նստացնում էր իրա կողքին ու գնում էինք մանգալու, բայց չի կարելիների հիմքը դրվեց, թեկուս հենց սեղանի շուրջ, թեկուս մանգալու ժամանակ, թեկուս քնելուց առաջ, վերջը դրվեց։ Հետո եկանք ստեղ, երեխեն, բերեք երեխուն էլ հասկանանք, չէ՞, մի անգամից սենց մարդաշատում մեծ քաղաք մտավ, հավաքվեց իրա բարեկամների շուրջը, Նարեկս իրան շատ շատ սիրեց, շատ անսահման սիրով սիրեց Նարեկս, չեմ ասում Նարեկիս ընկերները, չեմ ասում ինգան, չեմ ասում հերս, չեմ ասում աղբերս, լա աղբորս արդեն Ստեփանավանից էր ու կպած, ու երեխուն ինչ էր մնում, փորձեց սեթևեթի, էլես արնի, ճվճվա, գորգորա, հետո երեք գնացինք արդեն Մագնիտ, ինգայի մոտ, ինգային ասավ ինգաքերակին, որ քեզ շատ խնդրեմ իմ համար չիպս կառնես, որովհետև մենք որ եկանք ստեղ, ինչ բերանը բացեց աղբերը սարավ, այն չի կարելիներ իշարանը լրիվ փակեց, ու ինչ պետք էր Ալեքսին առավ, ես նեղվեցի, ու ասում եմ Դավիթ, ասում եմ բա իմ քվոր երեխ են, բա ինչ ուզի պետք անեմ, ասում եմ բայց բա ներկա որ պետք չի, պայման դրեցինք, ինքը հասկացավ, ասում եմ դուք երեխ ունեք, քան չիպս կտայիր, ասում եմ չէ, դե թող ուրիշ բան ուզի, ասում եմ դե ես իրան չեմ առել չիպս, դրա համար ինքն էդ քան չիպս, հա չիպս, չիպս, հա չիպս, վերջը, մի երեք փաթաթվել այնգային, ասում եմ դու իմ համար չիպս կառնես, խնդրում եմ էլի, շատ եմ խնդրում, ինգան նայեց ինձ, ասում եմ եթե նեղան ասել, մեկա ես առնելու եմ, ես քանից հետո ոչ չառնեմ, հավեսի համար գնացինք խանութ, վեր կալավ չիպսը ու ասավ սպասիբա, արդեն հանգիստ, նենց որ երեխեք, երեխեն էլ ստրեսի ենթարկվեց, երեխ ու համար, սկիմ համար էր ես ամեն ինչը նորը, ինչ մնաց թե մի մատ երեխեն իրան դրսում լավ չի պահում, գրառումներ եմ կարդում եմ, որ գրել էիք, որ քեռին իրա հիմքը լավ ա դնում, իրոք, սկզբից փորձեցինք երես տվինք, բայց մի տեղը տեղին, այո, ճիշտ էլ նկատում եք, շատ շատ ճիշտ էլ, շատ հավեսով ու այն սրտացավ ձևով է մեկնաբանում եք, որովհետև նկատում եք այն, ինչը որ կա, նկատում եք այն իրականությունը, ինչը որ կա, ու ես դրանից ընդհանրապես չեմ նեղվում, ես շատ ու շատ ինձ լավ եմ զգում, ես կրկին ու կրկին անգամ ձեզ ասում եմ շնորհակալ եմ, որ այդքան ու շատ իրեք, թե ինչքան, ինչքան լավ բաներ ասեցիք դուք աղբորոս ընտանիքին, այն հազարապատիկ անգամ լինի ձեր բոլորի ընտանիքներին, երեխեք ջան, այո, մի տեղ էլ փորձում էի ներկայացնեմ, դե կուզենաս չէ, կուսեփական տունն լինի, լավ ռեմոնտով լինի, վերջը էլի քաղաքակիր ձևով ապրես, բայց մարդիկ զորով իրանք իրանց համար աշխատում են, իրանց լուսի պես տղում պահում, Լիլիթ ներկարծեմ գրել էր, ասում էր Անահիտ ջան, մի ներկայացնի, առանց ներկայացնելու էլ մենք հասկացող մարդիկ հասկանում ենք, ու իրոք, այնքան դուրս եկավ այդ գրառումը, շատ շատ դուրս եկավ, ու ես միշտ ասել եմ, չեմ ամաչի էլի կասեմ, ես չեմ սիրում չեղած բանը ներկայացնեմ ճող ձևերով, որովհետև երեխեք աշխարհը կլորա, մենց կարաս ներկայացրածից ուրիշ ձևով
իրականությանը հանդիպես, որ դու էլ զարմանաս, ես եթե կամ ես գույն միշորով, կներկայանամ ես գույն միշորով, եթե ես պահին կամ առանց այս ենց ներկած մազերի, կներկայանամ այդ մազերով, չեմ ասի, թե ես կոմ են կոմ, ես չեմ սիրում այդ բարձրնկոտությունը, մի տեսակ իմ համար չէ, ճիշտ այն քրավ բանա, բայց իմը ես չսիրեցի, որովհետև այդ իմես չի, մեկ էլ ասենք, ուրեմն, նարեք, այն նարեք, սանգում է, մեկ էլ ասենք երեխեք, էլի գրառումներըմ աչկովս ընգավ, նույն կադրերը նկարելու, կրկնելու համար, ինձ հավատացեք, նույնը չի, օրինակ, ասում էի չէ, որ գնացինք տարի, երկուսը վերցնում ես, երրորդը նվեր են տալիս, այդ անգամ շատ-շատ ուրախ-ուրախ եկա, որովհետև իմ սրտի կոշիկներ էի առել, երկրորդ անգամ էլ գնացինք տարի, ձեռնուն այն եկանք տուն, հիմի որն էր, էլ կադրի կրկնությունը, ինձ թվում է չկար երեխեք ջան, իսկ ընդհանուր առավոտը սկսեցինք ես ձևով, հիմա գնամ զբաղվեմ երեխեքով, ես իմ սուրճը արդեն խմեցի, հետատենամ ով ինչ ա ուզում, ինչ ենք անում, հետո բնականաբար կհանդիպենք, կզրուցենք, կքննարկենք, այսօր մի տեսակ տխուր օր առնելու, որ ինք անտանը չի, բայց թե այդո աշխատելա պետք, ես իրան այ ասեցի, այդտեղ մագնիտներն, որ գործիակնում պատրաբոտ կա, այսինքն գրաֆիկից ավել օրեր են տրամադրում, ինքնասմ չվերցնեմ, ասի չէ, դու գտնում եք հարմար, որ վերցնես, ուրեմն վերցրու չեք, գտնում, ուրեմն մի վերցրու, մեզ պատճառ մի բռնի, մենք մեր գործերը նարեկիս հետ ենք անում, հավեսով սիրուն, գնում ենք գետ, եմ որ Ալեքսում լողանում է, գրառումները մետել է գրել, միլիոն թերապիա արժե, այո, ապրեք դուք, որ այդքան հասկացող եք, ապրեք դուք, որ այդքան շատ ու շատ իրեք, այո, միլիոն թերապիա արժե, հենց այդ լողը, հենց այդ մանը ավազը, որ ես էլ եմ քայլում, Ալեքսս էլ ա քայլում, երեխեք, իրոք առողջ ապրելակերպի մի մասնիկն էլ դա է, այնպես որ բոլորիս լավով եմ մաղթում, որտեղ օր, որտեղ արդեն բարի երեկո, որտեղ արդեն բարի գիշեր, մի խոսքով բոլորիս լավն եմ մաղթում, իսկ մենք դեռ կհանդիպենք. Ուրեմն երեխեք ջան, ես սեղանիքի վրա մեր տնեցիներին համով բերերի վեի սարկել, հա, սենց ասեմ, տնական հայկական հավեսով մեր բարբարով ասեմ, ու տեսակ չէ, տանից մի շշուկ անգամ չի գալու, ընդեղ ահագին ամանեղ են ունեմ լվալու, տարատեսակ բաներ եմ սարկել, ընդեղ ինգայի գալու, ժամն էլ չի, այնպես որ կհասցնեմ լվանամ, մաքրեմ, մինչև կգամ, ինչի որոշեցի միանամ ձեզ, ուրեմն մեր ընկեկան հացուտելում ու գնում են Ալեքսը սարմվելա իրար, դե որ ճիշտ ասեմ, ես մտածում էի օրը շաբաթ կարող ակորդում ինչև կես օրը գնիսենց, են էլ Դավիթն ասմա չէ, գնում ենք գործի, դե գնում ենք գործի, լավ եք անում, իհարկե եթե աշխատելա պետք, պիտի աշխատես, որ ապրես, դրանք պետք ապրես, որ աշխատես, մեկը մյուսի հետ կապակցված բաներ են, բոլորս էլ գիտենք մի խոսքով, մեկ էլ ես իմ Ալեքսը խառնվեց իրար, ոնց կետ չենք գնում, Դավիթն ասմա գնանք մի քիչ էլ գործունենք, նայենք, վերջացնենք, պարտադիր ենք գետ գնալու, թե խորոված կուզես, խորոված էլ կանենք, վերջը սենց բաներ, մեկ էլ ես Ալեքսը նստեց, սենց,
մեծ ավարի չեմ քեզի քեզ մի հատ առաջարկություն ունեմ Դավիթս ինձ ճշմարտ նայեմ ա դեմքին թե ես ինչ ասեմ կարող ա սենց անելով էլի ստեղ դիամաններ եմ լվանում սենց կարող ա ու ձերքը սենց բիձուկի պես վերև պարզելով ասում ա կարող ա ինձ էլ քո հետ տանես քո գործին վայ էտես Դավիթին էլ ինչ էր պետք հենց մի բան ես ռուսայնով հասկացնում եմ որ չէ պետք չի վերջ էլի իմաց չունի տանես պետք ամ խանգարի սենց բաներ չէ ասում ա բա երեխ են ուզի գործի ու ես չտանեմ ասում ա դե ես էլ կօգնեմ չեմ ջղայնացնի խելոք կմնամ վերջ չէ ամենակարևորը դեռ չեմ ասել Это որ հասկացա գնում ա գործի հակնվեց բան գլխարկն էլ դրեց ինչպես միշտ ինքը շատ սիրեց այդ գլխարկը այդ գլխարկի կապույտը մենք ունեցել ենք կհիշեք իրանք տատուտով գրիքաուս գնացին ինչ արին այդ գլխարկը կորցրած եկան վերջը դա այդքան էլ էական չի մեկ էլ վերջի պահին որ արդեն դուրս ա գալիս տանից մինչև մեքենան գնացի ես էլ իմ գլխարկն էի որ գետ էինք գնացել մնացել էր մեքենայի մեջ ասի վերցնեմ տանից որ դուրս եմ գալիս ան սկսում եմ էլ որ կարիքը կա որովհետև արևը մի այլ կարգի շոգ ա երեխե ստեղ ենք որ խոնավա մեկը մյուսի հետ ոնց որ խառնվում ա շոգ տոտ ու զգում եմ որ չեմ դիմանում էլի սենց ասած այ կանուկայում սենք ինչ ես ընդեղել ես ճիշտ ա շոգ ես այս ընդեղ կլիման իսկականի ուրիշ է սենց որ ասում եմ մերոնք մի քիչ խառնվում են բայց թե թե որը ճիշտ նա ինչ անեմ ես սիրում եմ ճիշտ ասեմ Վերջը, մեկ էլ Ալեքսս որ արդեն գնացի մեքենայի մոտ դեռ փորձում է էլի նենց անել չտանի ախպերը իր գործը որ չխանգարվի էլ երեխեն ուշադրություն չշեղի սենց բան է մանրակրտիտ բաների մասին որ պրավալ չգնա գործը մեկ էլ հենց նստեց մեքենան զանգես պապայիս էլ կասես ասում ա ու տատիս էլ կասես որ ես չեմ կարող զանգեմ այսօր դեռ չենք հասցրել փոքրանք ասում ա որ ես չեմ կարող զանգեմ կասես ես գնացել եմ գործի այնքան ծիծաղ են այնքան ծիծաղ է գործ էլ ասելու չի այդպես սան է որ էլ ու նինչ ա չէ պետք մի փոքր մի բան ու ինքն իրան համարում ա իր պահանջները բավարարված իր գործերն ավարտված մարդ երեխեք ջան այս հենց հետաքրքիր պահով ուզեցակիսվեմ ձեր հետ ընթացքում եմ բնականաբար ամաններս լվացի հիմա էլ մազերս դեռ կիսախոնավամ ուզում եմ մի քիչ էլ այդ խողության մեզ գրանքը զգամ հետո կչորանամ հաղթուկով կուղեմ ու մինչև մի հատ հասկանամ էլի ինչ ներկառնեմ որ իմ սպիտակներս ներկի այ էտեք կա մենք ասող ուրա տանը մենակ Դավիթին ասում մի տարելի ինձ անսող ուրա բա ես տանը մենակ ինչ անեմ ասում ա փոխանակ ուրասան ասոր տանում եմ քեզ հանգիստ կլնի էլ ասում եմ չէ ավելի անհանգիստ կլնեմ մտածելով որ Ալեքսս որ ասում ա դադար տեղը նստողներից չի ասաց մեր լորեցիներին այ հենց
դրա համար ասաց։ Հիմա ինձ մնում է մի հատ էլ երկու պապակում եմ դրանք լվամ։ Գազօջախը վերցնել նորից մաքրեմ, սպասեմ մեդիկը գա։ Ես միշտ սպասում եմ, որ իրար հետ հաց ուտենք, մերոնք արդեն գիտեն, Ալեքսը սովորության համաձայն, ես իրան միշտ ասել եմ, դու որ ինչ-որ մի բան ես ունենում, ուտելու, խմելու, միշտ հիշի մամայի մասին, միշտ հիշի պապայի մասին, այդ սկսեցի ասել են ժամանակ, երբ որ իրա մեջ արդեն սկսեցի էգոիզմը նկատել, մանավանդ որ ինքն է մենակով մեծացողել է խայա, դետա է, դենց է, դետա արմեն։ Համի նստեմ են հացուտելու, ասմա մամա, բա դու չես ստում, մի կտո ինչ որ, ինչ վերցրի չեմ էլ հիշի, ասի դետուր, մեկ էլ ապերես, ասմայն անստի նորման հացուտենք, ասմեմ չէ, ես ինգայն եմ սպասում, ու ասմա դեպա տենց ոտի վրա ոնց կլնի, բացատրեցի պատճառն ինչա, որ երեխեն իմանա մենակ ինքը չի, տենց բան ես, հիմա բան չմնաց, տեղը հավաք եմ, հետո բնականաբար մի քիչ մազեր, ով սկսպողվեմ, երեխեք ջան, մի քիչ գոնե տեսքի բերեմ, թե չէ շատ նեղանում եմ, որ սենց անշուկայի մազեր տեսք, հետո էլի կսրուցենք։